Բարև ձեզ հայրենակիցներ։ Եթերում 02 հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Յուրաքանչյուր կառույցի համար կատարած աշխատանքների ամփոփումը նպատակ է հետապնդում ոչ միայն իմի բերել ցուցանիշները, այլև նախանշելով թերություններն ու բացթողումները միջոցներ ձեռնարկել դրանց վերացման ուղղությամբ։ Ծառայության բազմազանությամբ եւ գործնեայության անհամեմատ ցավալով պայմանավորված ԼՂ ոստիկանությունում առավել անհրաժեշտությունը առաջանում վերլուծել, քննարկել եւ ամփոփել սահմանված ժամանակահատվածի օպերատիվ ծառայական գործնեայության արդյունքները։ Ընթացիկ տարվա փետրվարի 8-ին լղոստիկանությունում կայացավ կոլեգիայի նիստ։ Կոլեգիայի նիստը վարում էր լղոստիկանության պետ գեներալ-մայոր Կամո Աղաջանյանը։ Օրակարգում ընդգրկված է երկու հարց։ Առաջինը՝ Լեռնային Ղարաբաղ Հանրապետության ոստիկանության ծառայողների եւ տարածքային ստորաբաժանումների 2015 թվականին օպերատիվ ծառայական գործունեության արդյունքների ամփոփումը։ Զեկուցող Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ոստիկանության պետի առաջին տեղակալ Գնդապետ Հակոբյանը։ Երկրորդ հարցը՝ նոյեմբերի 3-ից մինչև 17-ը ընկած ժամանակահատվածում Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ոստիկանության տարածքային մարմիններին եւ ստորաբաժանումներում անցկացված համալիրի տեսչական ստուգումներ, արդյունքները քննարկում զեկուցող Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ոստիկանության պետի տեղակալ ոստիկանության գնդապետ Արիս Ինգվարյանը։ Մասնակցում են ԼՂ ոստիկանության ղեկավար կազմը, տարածքային ստորաբաժանումների եւ ծառայությունների պատասխանատուները։ Հիմնական զեկույցով հանդես եկավ ԼՂ ոստիկանության պետի առաջին տեղակալ ոստիկանության գնդապետ Անդրանիկ Հակոբյանը։ 2015 թվականի ընթացքում հանրապետությունում գրանցված հանցագործությունների ընդհանուր թվականակը աճել է 32.6%։ 2015 թվականի 464 հանցագործություն, 2014 թվականի 350 դիմաց, որոնցից 144-ը 68-ի դիմաց հաշվետու ժամանակաշրջանում գրանցված նախկին տարիներին կատարված հանցագործություններին։ Չնայած հանցագործությունների ընդհանուր թվականակը աճել է 114 դեպքով, սակայն դրա հետ մեկտեղ 2014 թվականի համեմատությամբ 0.4%-ով 92.1%-ից 92.5% աճել է նաև հաշվետու տարում գրանցված բացահայտման տոկոսում հաշվող հանցագործությունների բացահայտման արդյունավետությունը։ Հանցագործությունների ընդհանուր թվականակի աճի բարակալու բնականաբար աճել է նաև հանցառության գործակիցը։ Հաշվետու տարում 10,000 ժամանակում բաժին ընդդող հանցագործների թիվը հանրապետությունում կազմել է 32,223 դիմաց։ Հանցավորության ընդհանուր կառուցվածքում աճել է սեփականության 35.36%, տնտեսական գործունեության և պետական իշխանության կառավարության ու կառավարման կարգի և ուղղված հանցագործների մասնաբաժինները։ Փոխարենը նվազել են քրական հետախորության ուղղությամբ գրանցված անձի և հասարակական կարգին ու բնակության առողջության 37.27%, դեմ ուղղված հանցագործների կսակարակշիները։ Հաշվետու ժամանակահատվածում հանրապետության տարածքում 11-ով 62-ից 73 աճել է ճանապարհատրանսպորտային պատահարների քանակը, 18-ով 67-ից 85 վիրավորների քանակը, իսկ զոհերի քանակը նվազել 2-ով 14-ից 12։ Մատնանշելով լղոբոստիկանության պետի 2015 թվականի հոկտեմբերի 23-ի հրամանի համաձայն լղոբոստիկանության շտաբի եւ կենտրոնական ապարատի մի շարք ստորաբաժանումների ծառայողների ստեղծված հանձնախմբի կողմից լղոբոստիկանության ճանապարհային ոստիկանությունում պետական պահպանության, քրեակատարողական վարչություններում եւ տարածքային մարմիներում կատարված համալիր տեսչական ստուգումների արդյունքները, նշվեց, որ ստուգումների ընթացքում հայտնաբերված մի շարք թերություններ եւ էական նշանակություն չունեցող բացթողումներ մասնակիորեն տեղում վերացվել են։ Արդեն իսկ մշակվել են հայտնաբերված թերությունների վերացման միջոցառումների պլաններ եւ ներկայացումը ոստիկանության պետի դաշտաբի պետի հաստատմանը, իսկ ներկայացումը ստորաբաժանումների կողմից ներկայացված գործունեությունների համաձայն իհարկե վերահսկողությունների նպաստողները ամբողջությամբ վերացված են։ Համալիր տեսչական ստուգումների վերաբերյալ ԼՂ ոստիկանության պետի տեղակալ շտաբի պետ, ոստիկանության գնդապետ Բորիս Ենգիբարյանի կողմից ներկայացված առաջարկությունների օրինագիծը ԼՂ ոստիկանության պետի կողմից հավանության արժանացավ։ Ընդհանրացնելով համալիր տեսչական ստուգումների արդյունքները եւ անդրադառնալով վերջին տարիներին ԼՂ ոստիկանության տարածքային մարմիներում ու ստորաբաժաններում անցկացված ստուգումների պրակտիկայի ուսումնասիրությանը, նշվեց, որ ԼՂ ոստիկանության տարածքային մարմիներն ու ստորաբաժանները իրենց օպերատիվ ծառայողական գործունեությունը հիմնականում կազմակերպում են ոլորտը կարգավորող իրավական ակտերի պահանջներին համապատասխան։ Այնուհետև լղոստիկանության պետի տեղակալ շտաբի պետ, ոստիկանության գնդապետ Բորիս Ենգիբարյանը հրապարակեց լղոստիկանության ծառայությունների եւ տարածքային մարմիների 2015 թվականի օպերատիվ ծառայողական գործունեության արդյունքների մասին կոլեգիայի որոշման նախագիծը։ Հաշվի առնելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ոստիկանության պետ գեներալ-մայոր Կամո Աղաջանյանի կողմից կատարած զտողությունների առաջարկությունները Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ոստիկանության կոլեգիան որոշում է։
առաջի գնային Ղարաբաղյան ապետության ոստիկանության ծառայությունների եւ տարածքային մարմինների 2015 թվականի օպերատիվ տարական գործունեության արդյունքները գնահատել բավարար։ Ոստիկանության մարմինների կողմից 2015 թվականի ընթացքում անցողության դեմ պայքարի եւ յուրահատակի ապահովման գործում պարտվող որոշակի դրական միտումները, բացառությամբ անձնական ունեցվածքի գողությունների, այդ թվում բնակարանային գողությունների, ինչպես նաև լատենտային բնույթ կրող անձնավորությունների հայտնաբերման աշխատանքների։ Հանձնահատուկ մոտեցում ցավերով անչափահասների կողմից կատարվող անձնավորությունների կանխարգելման հիմնախնդրի լուծման և անձնավորություն կատարող անչափահասների տիպի նվազեցման ուղղություններով, ապահովելով ինչպես ոստիկանության մարմինների կողմից իրականացված աշխատանքների, այնպես էլ անչափահասների գործելու տեսությունների ու պետական հասարակական շահագրգիռ կազմակերպությունների փոխհաղորդակցության բավարար նկատմամբ։ Մշտապես վերահսկել հետաքննության մարմնի կողմից ստացված հաղորդումների ահազանգերի, դիմում բողոքների քննարկման և նյութերի նախապատրաստման ողջ գործընթացը, առանձնակի ուշադրություն դարձնելով ժամկետների պահպանման խնդրին։ Անձնական հսկողության տակ վերցնել անհայտ գոհաց անձանց հայտնաբերման միջոցառումները, կատարված աշխատանքների արդյունքներով պարբերաբար զեկուցել Լեռնային Ղարաբաղյան ապետության ոստիկանության պետը։ Լղոբոստիկանության պետը բավարար գնահատելով լղոբոստիկանության ծառայությունների և տարածքային մարմինների 2015 թվականի օպերատիվ ծառայողական գործունեության արդյունքները, անհատական, բայց և հրապարակային վերլուծության և քննարկման ենթարկեց ինչպես իր տեղակալների, այնպես էլ ոստիկանության տարածքային ստորաբաժանումների և ծառայությունների պետերի գործունեության արդյունավետությունը, մի շարք առանցքային ուղղություններով կոնկրետ հանձնարարականներ տալով պատասխանատուներին։ Ճանապարհային ոստիկանությունը 15 թվին իր արջև դրից դրված խնդիրը կատարել է։ Ազնակազմին բոլորի իմանում շնորհակալություն եմ ասում և ոստիկանության համակարգի, ոստիկանության աշխատողի ամենից շատ շփումներով դուք ունեք մեր քաղաքացիների հետ, ամեն ինչի վրա ուշադրություն պետք է դարձնենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, երբ որ ներկանում են մեր հանրապետություն, ամեն ինչով պետք է ուղղում։ Մեկ առ մեկ վերլուծելով վարույթում գտնվող չբացահայտված 34 հանցագործությունները, դրանց թվում 7 բնակարանային գողությունները, ոստիկանության պետը խստագոնս պահանջեց դրանցից յուրաքանչյուրի դեպքով իրականացնել նպատակային միջոցառումներ և կարճ ժամանակահատվածում ապահովել դրանց բացահայտումը։ Ամենամտահոգիչ հանգամանքը հանցագործությունների աճն ու դրանց բացահայտման հրամայականն է։ Պահանջում եմ ապահովել հանցագործությունների, մասնավորապես բնակարանային գողությունների 100%-անոց բացահայտում։ Դա անհնար չէ իրագործել, եթե կա քրտնաջան աշխատանք և նպատակային ուղղվածություն։ Որպես օրինակ, ընդունեք տարածքային այն ստորաբաժանումները, որոնց հաջողվել է հասնել 100%-անոց բացահայտման, իսկ նրանք, որոնք հասցրել են հատել միայն 80%-ի սահմանագիծը, պարտավոր են իրականացնել այնպիսի համալիր միջոցառումների ծրագիր, որի դեպքում կհասնեն 100% կատարյալ բացահայտման։ Հիշեք, որ նույնիսկ պատճառված ամենանվազ վնասի չափով անբացահայտ հանցագործությունը բացասականորեն է ներազդում հասարակության կողմից ոստիկանության հանդեպ վերաբերմունքի ձևավորման վրա։ Քաղաքացու հավատն առ ոստիկանություն պայմանավորվում է օրենքի գերիշխանությամբ և նրա շղարշի տակ պաշտպանվածությամբ, իսկ դա հնարավոր է միայն հանցագործի մեկուսացվածության մեջ տեսնելու դեպքում, նշեց ոստիկանության պետը։ Ընդհանուր վերլուծությունը ցույց է տալիս, որ 15 թվականին բարույթում գտնվող քրեական գործերով չբացահայտված 34 հանցագործություն ունենք, որը մտահոգում է ինձ։ Գողությունները 15 թվին 145 է եղել, չբացահայտված 21-ը։ Բնակարանային գողությունները եղել է 53, չբացահայտված 7։ Ընդհանուր հանրապետությունում 350-464 դիմաց, աճ 114, բացահայտման տոկոսները եղել է 14 թվին 92.1, 15 թվին 92.5, 0.4%-ով աճ ունենք, բացահայտման տոկոսների հետ կապված։ Գոհ եմ ընդհանուր 15 թվին ձեր կատարած աշխատանքներից։ Բոլորին շնորհակալություն եմ ասում և բոլորին ցուցումներ եմ տալիս։ Մեր հանրապետությունում առաջին հանցագործություն չպիտի լինի, եթե կա բացահայտ, ուն պիտի լինի 100%։ Անբացահայտ 34 հանցագործությունը պետք է բացահայտվի։ Մարդիկ ունեցված կտաղում են։ Մենք այդ ուղղությամբ միջոցառումներ չկձեռնարկենք։ Հանցագործին չեք ձերբակալում, չեք պատժում օրենքի սահմանին։ Քաղաքացիները դա մեր ոստիկանությանը չեն վստահում։ Ոստիկանության պետը իր մտահոգություններն արտահայտեց նաև զենք զինամթերքի հայտնաբերման և անչափահասների կողմից կատարված հանցագործությունների վերաբերյալ, վերջինիս դեպքում կարևորելով անհատական դաստիարակչական աշխատանքների ակտիվացման անհրաժեշտությունը։ Կոլեգիայի նիստն ավարտվեց պարգևատրման արարողությամբ։ 2015 թվականին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ոստիկանության և ստորաբաժանումների օպերատիվ ծառայողական գործունեությունում ունեցած բարձր ցուցանիշների համար ԼՂ ոստիկանության պետը ոստիկանության հադրութի, Մարտունու և Ասկերանի շրջբաժինների պետերին պարգևատրեց թանկարժեք նվերներով։
Իսկ լրը ոստիկանության ճանապարհային ոստիկանության պետ, ոստիկանության մայոր Իգոր Օհանյանին վաղաժամկետ շնորհվեց ոստիկանության փոխգնդապետի հերթական կոչում։ Մինչ լրը ոստիկանության ծառայությունների եւ տարածքային մարմինների 2015 թվականի օպերատիվ ծառայողական գործունեության արդյունքների ամփոփումը, ոստիկանության պետի տեղակալները անցած տարվա կատարած աշխատանքները առանձին-առանձին քննարկել էին ոստիկանության տարածքային ստորաբաժանումներում, ճանապարհային ոստիկանության, քրեակատարողական եւ պետական պահպանության վարչություններում, ձեռնպահ մնալով գնահատականներից, նախանշել ոստիկանության պետի հանցագործությունների նախականխման, կանխման եւ բացահայտման, ինչպես նաեւ ծառայության արդյունավետության բարձրացմանը միտված մի շարք հանձնարարականներ։ ԼՂ ոստիկանությունում իրականացվող բարեփոխումների շրջանակներում ԼՂ ոստիկանության պետի կողմից ստորագրված հրամանների համաձայն մի շարք կադրային փոփոխություններ են կատարվել ոստիկանության համակարգում։ Այսպես, ոստիկանության շտաբի պետի տեղակալ ինքը և վերլուծության պլանավորման և կառավարչական որոշումների մշակման բաժնի պետ ոստիկանության փոխգնդապետ Միքայել Ավետիսյանը երկարամյա ծառայության ստաժով կենսաթոշակի անցնելու կապակցությամբ ազատվել է ոստիկանությունում ծառայությունից։ Ոստիկանության Շուշիի շրջբաժնի պետ ոստիկանության փոխգնդապետ Արարատ Դանիելյանը ազատվել է զբաղեցրած պաշտոնից և նշանակվել ոստիկանության շտաբի պետի տեղակալ, ինքը և վերլուծության պլանավորման և կառավարչական որոշումների մշակման բաժնի պետի պաշտոնին։ Ոստիկանության Մարտակերտի շրջբաժնի պետ, ոստիկանության փոխգնդապետ Արա Պողոսյանն ազատվել է զբաղեցրած պաշտոնից և նշանակվել ոստիկանության Շուշիի շրջբաժնի պետի պաշտոնին։ Ոստիկանության Մարտակերտի շրջբաժնի պետի ծառայության գծով տեղակալ, ինքը և պրոֆիլակտիկայի բաժանմունքի պետ, ոստիկանության մայոր Գառնիկ Ստեփանյանը ազատվել է զբաղեցրած պաշտոնից և նշանակվել նույն շրջբաժնի պետի պաշտոնին։ Ոստիկանության Մարտակերտի շրջբաժնի պետի օպերատիվ գծով տեղակալ, ոստիկանության մայոր Արմեն Զաքարյանը ազատվել է զբաղեցրած պաշտոնից և նշանակվել նույն շրջբաժնի պետի ծառայության գծով տեղակալ, ինքը և պրոֆիլակտիկայի բաժանմունքի պետի պաշտոնին։ Իսկ ոստիկանության Մարտակերտի շրջբաժնի քրեական հետախուզության բաժանմունքի պետ, ոստիկանության մայոր Մանվել Մինասյանը ազատվել է զբաղեցրած պաշտոնից և նշանակվել նույն շրջբաժնի պետի օպերատիվ գծով տեղակալի պաշտոնում։ Հանդիսավոր տողանի ընթացքում ԼՂ ոստիկանության կենտրոնական ապարատի ծառայողների ներկայացնելով ոստիկանության շտաբի պետի տեղակալ, ինքը և վերլուծության պլանավորման և կառավարչական որոշումների մշակման բաժնի նորանշանակ պետ Արարատ Դանիելյանին, ոստիկանության պետը համոզմունք հայտնեց, որ նրա մասնագիտական ունակություններն ու տարիների բազմամյա փորձը կնպաստեն ոստիկանության գործունեության արդյունավետության բարձրացմանը։ Պետ Դանիելյանը պատրաստված գրագետ սպայ Բոլոր շնորհավորում եմ պարոն Դանիելյան ձեզ, հաջողություն եք ցանկանում։ Ոստիկանության Շուշիի շրջբաժնի ծառայողների ներկայացնելով նորանշանակ բաժնի պետ Արա Պողոսյանին, ոստիկանության պետը դրվատանքի արժանացրեց ոստիկանության շրջբաժնի և Շուշիի շրջվարչակազմի իդեմս շրջվարչակազմի ղեկավար Վլադիմիր Կասյանի միջև գոյություն ունեցող փոխհամագործակցությունը և ազնակազմից պահանջեց համախմբել նորանշանակ բաժնի պետի շուրջ և անողոք ու անզիջում պայքար ծավալել հանցավորության յուրաքանչյուր դրսևորման դեմ, դրա հետ մեկտեղ չմոռանալով առավել հոգատարություն ցուցաբերել յուրաքանչյուր քաղաքացու հետ հարաբերություններում։ Որոշում եմ կայացրել Մարտակերտի ժրբաժնի պետը, պարոն Պողոսյանին, ներկայացնել ժրբաժնի պետ։ Իմ պահանջս, իմ հրամանս, կոլեկտիվը պիտի լինի առողջ, պիտի լինեք վարչակազմի ղեկավարի կողքը, մեր ժողովրդի հոգսերով ապրեք։ Ամենից կարևորը ժողովրդի կողմից հարգանք։ Ես ուզում իմ անունից շնորհավորել երկուսին և Դանիելյանին պաշտոնի բարձրացման հարցում և Պողոսյանին, որ նշանակվել է մեր շրջանում բաժնի պետ, և ես հաստատ համոզված եմ, որ մեր համագործակցությունը ինչպես եղել է, նույն ձևի կմնա, հələմինպեն էլ ավել կլինի։ Եվ պատրաստ եմ համագործակցելու, շնորհավորում երկուսի զբարի ծառայություն։ Ոստիկանության Մարտակերտի շրջբաժնի ազնագազմի նորանշանակ շրջբաժնի պետ ոստիկանության մայոր Գառնիկ Ստեփանյանին ներկայացնելուց հետո ոստիկանության պետը հանձնարարեց ցուցաբերել լիակատար ուշադրություն և արդարամտություն շրջանի բնակչության հանդեպ, այլ ավելի ամրապնդել շրջվարչակազմի, ինչպես նաև ուժային այլ կառույցների հետ փոխհամագործակցությունը, որակական նորհարթություն տեղափոխել ինչպես հանցագործությունների կանխման, այնպես էլ անբացահայտ հանցագործությունների բացահայտման ուղղությամբ տարվող միջոցառումները։ Պարոն Ստեփանյան, դուք բոլորը ճանաչում եք, գիտեք, մենք պետք է թիկուն կլինենք Պարոն Ստեփանյանին, որ շուտ ունի մեջ մտնի։ Մենք բոլորս էլ պիտսարային ժողովրդի միակ վստահությունը ժողովրդում ուստ արդար լինելն է, ուրիշ ոչ իմա։ Համագործակցությունը կա, ինչ ճիշտ է, համայնքի ղեկավարների հետ և պետը վարչակազմի հետ այդ համագործակցությունը դեռևս վաղուց հիմքեր է դրած, և կարելի ես ինձ թույլ եմ տալիս ասեմ, որ այդ համագործակցությունը 100% պատշաճի է։
Ավարտելով խոսքս, ես ուզում պարոն Պողոսյանին շնորհակալություն հայտնեմ համատեղ աշխատանքի համար, պարոն Ստեփանյան, ձեզ շնորհավորում։ Իսկ այժմ ձեր ուշադրությանն եք ներկայացնում Հանրապետության տարածքի օպերատիվ իրավիճակի վերաբերյալ համառոտ տեղեկությունները։ Սույն թվականի փետրվարի 1-ից մինչև փետրվարի 9-ն ընկած ժամանակահատվածում մարմնական վնասվածքի առաջացմամբ Հանրապետության տարածքում արձանագրվել է 2 ճանապարհատրանսպորտային պատահար, ինչի հետևանքով 2 քաղաքացի ստացել է մարմնական վնասվածքներ։ Փետրվարի 6-ին ժամը 22:30-ի սահմաններում 1971 թվականին ծնված Արմեն Արուշանյանը վարելով իրեն պատկանող ՎԱԶ 21011 ավտոմեքենան Հադրութ քաղաքի Արտուր Մկրտչյան փողոցում կողաշրջել է այն, ինչի հետևանքով ստացել է մարմնական վնասվածքներ։ Փետրվարի 7-ին ժամը 00:20-ի սահմաններում 1983 թվականին ծնված Արամ Եսայանը անսթափ վիճակում վարելով իրեն պատկանող Mercedes-Benz ավտոմեքենան Վաղաշ Վաղաշյան փողոցի թիվ 38 տան դիմացի ճանապարհահատվածում կողաշրջել է այն, ինչի հետևանքով ստացել է մարմնական վնասվածքներ։ Նույն ժամանակահատվածում Հանրապետության տարածքում արձանագրվել է գողության 4, մարմնական վնասվածք հասցնելու 2, գողության փորձի առանց իրացնելու նպատակի թմրամիջոցների ապօրինի շրջանառության, գույքն անզգուշության ոչնչացնելու, խուլիգանության, ապօրինի զենք զինամթերք պահելու և ծեծի մեկական հանցագործության դեպք։ Իրականացված օպերատիվ հետախուզական և քնչական աշխատանքների շնորհիվ բացառությամբ գողության և գույքն անզգուշության ոչնչացնելու մեկական հանցադեպի մնացած դեպքերով հանցագործություններ կատարած անձիկ հայտնաբերվել են։ Բացահայտվել է նաև նախկինում կատարված գողության ևս մեկ հանցադեպ։ Ոստիկանության տարածքային ստորաբաժանումների հերթապահ մասերում արձանագրվել է 106 ահազանգ, որոնցից 89 բուժ հաստատությունների ստացված կենցաղում անզգուշությամբ առաջացած վնասվածքների, 7-ը միայն նյութական վնասի հետևանքով ճանապարհատրանսպորտային պատահարների, իսկ մնացածը այլ բնույթի դեպքերի։ Բոլոր ահազանգերով անմիջապես դեպքի վարիր է մեկնել ոստիկանության տարածքային ստորաբաժանումների օպերատիվ խմբերը և օրենքով սահմանված կարգով ընթացքավորել դրանք։ Ճանապարհային երթևեկության կանոնների խախտումներ կատարելու համար նշված ժամանակահատվածում վարչական պատասխանատվության է ենթարկվել տրանսպորտային միջոցների 251 վարորդներ, որոնցից 14-ը անսթափ վիճակում, 199-ը սահմանված արագությունը գերազանցելու, 14-ը առանց վարորդական իրավունքի, իսկ մնացածը այլ կարգի խախտումներ կատարելու համար։ Մեր այսօրվա հաղորդումը մոտեցավ իրավարտին։ Բարին ձեզ։